Izhat merhana bazort, dur mezaysur. Tunal gügas gaziz, vor deri guşats ne irkalı. Tas ne irgu mayıs, yergu hazar kısantiv. Orvan tercvatsk, avedaran ıst gugasi. Tas ne yegrort kuluh, yeresun yergu ken, karasun yotu hamar nev. Մեր դերը գսե, մի վախնար, ով փոքրի քոտ, որովհետև ձեր հայրը հաջեցավ դալ ձեզի արքայությունը։ Վաճարեցեք ձեր ինչքերը և ողորմություն տվեք, և ձեզի համար պատրաստեցեք չհնացող կսակներ ու անհատնող կանցեր երկնքի մեջ, ուր ոչ քող գմոդենա, և ոչ ցեցը կապ պճացնե, որովհետև ուր որ ձեր կանցն է, այնտեղ և ձեր սրդերը կլան։ Թող ձեր քոդիները ձեր մեջքերում բնթված լան, և ձեր ջրակները վարված, և թուրք նմանեցեք այն ձարաներուն, որոնք կսպասեն իրենց տիրոջը, թե երբ կվերադառնա հարսանիքեն, որբեսի երբ կա և զարնե թուրը, իսկույն փանան իրեն։ Երանի այն ձարաներուն, որոնց արթուն կգտնե դերը երբ կա, ճշմարիտ կսեմ ցեզի, որ նա քոդին պիտի գաբե իր մեջքին, սեղան պիտի նստերեցնե անոնց և պիտի անցնի անոնց սպասավորելու։ Եվ եթե դերը գես գիշերին կա և գամ ավելի ուշ, և գտնե անոնց այդպես, երանելի են այդ ձարաները։ Բայց այն ալ իմացեք, որ եթե դանդերը քիտնար, թե որ ժամուն քողովի դիկա, թույլ չեր դար, որ իր դունը գդրեն։ Դուք ալ պատրաստ եղեք, որովհետև այն ժամուն, երբ չեք սպասեր, գկա մարդու որդին։ Պետրոս ասաց. Դեր, մեզի համար ասիր այդ արագը, թե բոլորին համար։ Եվ դեր ասաց անոր, ով է այն հավատարիմ և իմաստուն դնդեսը, որուն իր դերը իր ձարաներուն վրա վերագացու գարկեց, ժամանակին դալու գերագուր, երանի է այն ձարային, որուն իր դերը երբ ուկա, այդպես հրած կգտնե։ Արդարև գսեմ ցեզի, որ անոր իր բոլոր ինչքերուն վրա վերագացու պիտի գարկե։ Իսկ եթե այդ ձարան իր սրդի մեջ ասե, իմ դերը զգուշացնե իր քարը, և սկսի ձեզել ձարաներուն և աղախիններուն, ուդել, խմել և հարպիլ, այդ ձարային դերը պիտի գա այն օրը, երբ ան չեր սպասեր, և այն ժամուն, որ չեր իմանար։ Անոնց մեջքեն երկու գդոր պիտի ենե, և անոր բաժինը անհավատներուն հետ պիտի դնե։ Իսկ այն ձարան, որ կիդե իր դիրոջ գամկը, բայց անոր գամկին համացայն չի պատրաստվիր, շատ ձեց կուդե։ Եվ այն ձարան, որ չի գիտեր իր դիրոջ գամկը, և ձեզի արժանի քործ կգադարե, քիտ ձեզ կուդե։ Անոր, ով շատ դրված է, անգե շատ ալ գուզվի, և անոր, որում շատ կստահված է, անգե ավելին պիտի պահանջվի։ Ողջույն սիրելի հավատացյալներ, միակ բանը, որ ամեն օր նորոգության գարիք ունի, դա մեր հավատքն է, որովհետև մեր հավատքի վրա է հիմնված մեր կյանքը և անոր մեջ կատարվող շատ կարևոր իրադարձություններ, որոնց մոտ մենք կներգայանանք մարդոց, կներգայացնենք մեր աշխատանքի բնակավարը, մեզ մեկը սորվին մեր երեխաները, մենք պատասխանատու ենք մեր ընտանիքին և այլը։ Բոլորս ալ կհիանանք
երբ շփվինք հոգևոր նկարագրի դեր անձնավորության հետ։ Գործենք անգեսորվիլ եւ ընտորինագել։ Իսկ մեր հավատքը գրնանք նորոգել միայն Սուրբ Գրքի ընդերցանությամբ։ Երբեմն ավետարանական ճշմարտությունները հագարակ են մեր մտածելակերպին եւ մենք կսկսենք երկմտիլ դեպյալ հարցի շուրջ։ Այդպիսի օրինակն է այսօրվա ավետարանի ընդերցվածքը, երբ Տերը գսե. Վաճառեցեք ձեր ինչքերը եւ ողորմություն տվեք։ Այստեղ է, որ պարագանությունը գոգնե հավատքին հասկնալու համար, թե ինչպես, ինչու, միթե բարդավոր եմ, ինչու ես եւ այլ շատ ուրիշ հարցեր են, որ կհարաչանան մեր մտքերում մեջ։ Որովհետեւ մենք ավետարանի ճշմարտությանը ամբողջովին ծանոթ չենք։ Ոչ ոք չի գրնար սրդով ընկալել նմանօրինակ հորդորները, եթե հավատքը զորավոր չլա եւ աստվածաշունչին դեղյակ անց չլա։ Ավետարանի օրինակը, երբ մաքսավորը կբաժաներ իր ունեցվածքը աղքատներուն, երբ Հիսուս իր դուանը մեջ ճաշի նստած էր, բոլորիս համար հաճելի ու հասկանալի եւ նույնիսկ ողջունելի։ Բայց երբ հերթը գհասնի մեզի, որ մենք պետք է ենք նույնը, գտարնա անգարելի։ Ինչու՞։ Այստեղ արժե հիշել Հիսուս Քրիստոսի խոսքը, որ ասաց. «Դե մարանեխի հադիգի չափ հավատք ունենաք, ավելի մեծ գործեր պիտի կարենաք անել»։ Գբարձվի, որ մեր հավատքը մարանեխի հադիգի չափ ալ չէ։ Եվ Հիսուս մաքսավորին ասավ, թե այս տանը բրգություն եղավ այսօր։ Նախավես մեր դերը գսե, մի վախնար փոքրիկ հոտ, որովհետև ձեր հայրը հաջեցավ դալ ձեզի արքայությունը։ Եթե մեր հավատքը թերի ըլլա, մենք չենք հասկնար, թե ինչ կնշանակե, ուր որ ձեր կանցն է, այնտեղ են և ձեր սրտերը, արդահայտությունը, որ մեկ ախված է մեր վարձադրությունը երկնքի մեջ։ Այս է վաճառը, որ գհորդորեն մեզի ամեն օր գարտալ, ամեն օր լսել, ամեն օր հոգևոր աջ ունենալ, ամեն օր ձեր ճրակները վարած պահել, որովհետև չենք գիտեր, թե երբ կգա դերը և ինչ պիտի լա մեր վարձադրությունը։ Աղոթենք միասին, գկահանանք կեզ մեն, ով դերին և աստվածին, և գործնենք և կպարապանենք ու Սուրբ անունըդ, որ պահեցիր մեզ այս գիշեր կու անարժան և մեղավոր ծարայի բոլոր վտանգներեն ու փորձություններեն, խաղաղությամբ հասցնելով առավոտյան այս ժամին և արժանացուցիր դեսնելու ու ողորմության լույսը։